Էս ոնց որ խմբիդ մեջ խառոշի է, հա, հայտնվել։ Էս ինչի՞ է էս բոկոնը պլեչիկ մայկով։ Կներեք, ընկեր Կարո, այսօր առաջին օրն է։ Հետո երեկ երեխեն շատ ա վազել, հոգնել ա, չի հասցրել հագնվի։ Չի հասցրել, հետո սրանից հետո հագնված քնի, որ հասցնի։ Ուրեմն սենց։ Ճամբարի կանոններին չենթարկվելու համար պառկած դիրք ընդունել։ Մեկ, երկու, երեք։ Իսկ մնացածդ կրկնում եք իմ հետևից։ Ոտքերը բացում ենք ուսերի լայնությամբ։ Աջ հաշվով գնացինք։ Մեկ, Չեք պատկերացնի, թե որքան դժվար էր ինձ համար պառկած դիրքում մնալ մինչև նախավարժանքի ավարտը։ Սակայն ավելի ցավոտ էր, երբ հանկարծ շարքերի միջից լսեցի նրա ձայնը։ Շատ մի նեղվի։ Էս քո վերջին օրն է ճամբարում։ Այսօր կգնաս տուն ու էլ չես տանջվի։ 3, 4, 1, 2, 3, 4։ Ոտների տակն է, էս դրանք համար մրջյուն չէ, որ տալու ես, այ ճպուր։ Հələ էս ճպուռին նայ, որ ինձ ասես ճպուռ։